2012 թվական ապրիլի 27 ժամը 5:30 Փապախանով գելնենք դեպի 58 Շիրակացու վրա եք, ես էլ Անանյա Շիրակացու արձան է։ Եկե 10 հարգանի շենքի տեղն է, մի սարկել են 3 հարգանի, ես է սարկվե, ինչ որա ես է։ Cel infecțion Ivandanoț. Pasanc poligonner, jurovort jan. Dea poligonnera, ai menk ajov mătnin că debi, cărst. Parțial anhait pohos. Ես չեմ անհայտ չէ, բայց որ ազգանուն ու անուն չկա գրած, ուրեմն անհայտ է։ Այսպես բաներ են ստեղ սարքի, էշտը թազա-թազա բաներ էլի, ես ինչ գիտեմ, Շինանյոտ կծախի ժողովուրդը։ Ամեն ինչ տան համար, միտպես կսենեմ, վաղթ, ես ինչ գիտեմ, ինչ էր ստեղ։
Ane smartun na ekim che kade sari khoka me hane Akin zemera varalik kunena Nagare e onsun Pes paner bin agar sigin che Marza petanekan Marza dbrots chi demichu Gyumru Tenisi ev Seghani tenisi dbrots Ari karust tenisi Esel basketboli voleyboli terer che Aha, ce vor pogosne? Aha. Şerbina. Şerbini pogoç. Parkmanelen Şerbinayi. Hele patkeratsrek. Ruseren ulitsa Şerbina. Hayren kegni Şerbinayi. Sen karuselen kidetsoghnere tre mi adam Yerevagayutyunneri zor tvek. Inch eg kegni orpes tarkmanutyun. Zato ishkontar el koko amen tsevi. Amen guini. Vor te prosne hemi? Si ce era arăci eraștagan te vrut? Ce? Eraștagan te vrut, ce? Vai mar, taeli? Tarkmanenin. Şerbina. Şerbina. Hayrını Şerbina ayıp oğuz. Gerazınız. Cahilu tunnel tunkir. Tale naikile jogururken. Այսպես էլ ապրում ենք Եկանք աստղի հրապարակ առաջվա հեմի էլ զատո Charles Aznavour-ի հրապարակ Ու Մանուշյանով սպես հիմի գելնինք ֆոնտաններ Դե փոսերն էլ զատո անպակաս են փոսի պակասություն չկա քաղաքում լիքը ինչ չափի ձևի խորության վաղեմության Նկար իշքան տարելք կա այս երկը հաց չունին ուտելու զատո իրանց ուտելու տարելք է կա անեն զարգել են տեր պատուանների թասերը բաներ այս բաղավության կենտրոն ես Ահա ժողովուրդ ջան սպես էր մեր քաղաքն այսօր Tu կարող ես թողնել ինձ ամերոպե եւ հեռանալի չնաֆաս գշացնե Դու կարող ես թողնել ինձ ամերոպե եւ հեռանալի չնաֆաս գշացնե